Կաթողիկոսներ են խախտել կուսակրությունը, որտեղ վարչապետը իրենց էլ է մեղադրում։ Վարչապետը թացը չորի հետ խառնում է, համատարած միջավայր է փորձում ստեղծել ատելության, թշնամանքի։ Ես չեմ կարծում, իհարկե չեն խախտել։ Իհարկե ես կարծում եմ, որ ի պատիվ իրենք չեն խախտել, դրա համար էլ հաստատուն կերպով իրենք կարողանում են մեր խնդիրները վեր բարձրացնել։ Օրինակ, գիտեմ, որ Վեհափառ Հայրապետը Արցախի թեմը չի լուծարել, եւ սա էլ իշխանությունների համար խնդիր էր, եւ այսօր տեսնում ենք ցավոք սրտի դառը իրավիճակը, երբ ասենք Վեհափառ Հայրապետը այն թեմը, որը ինքը չի լուծարել, որ իշխանությունները կուզեին լուծարել, եւ թեմի առաջնորդը վերջի պատերազմի ժամանակ ես չգիտեմ որտեղ է եղել, Արցախում է եղել, թե չի եղել, նաեւ այն վերջի շրջանում, որ քաղաքական ղեկավարությունները գերության մեջ են, այսինքն իրեն տեսնել այնտեղ գնալը արդեն իր համար կոռեկտ չէ։ Ջան, դուք որ նշեցիք Վեհափառ Հայրապետը նախկինում նրանց հնարավորություն է տվել ուղղելու, մասնավորապես կասեք ով ինչ է արել, ում է ինչ ներել, որ հիմա էլ այդ կոմպրոմատները, փաստերը կան իշխանությունները։ Ասենք այդ փաստերը, այսպես ասեմ, իրանց դեմ օգտագործելուց հետո վարչապետը ոչ միայն իրենց կօգտագործի եկեղեցու դեմ, այլ նաև իր նպատակն է, որ բարեպաշտ ժողովուրդը այդ կոմպրոմատները հիմա կդնի համացանցում եւ եկեղեցին շատերին կթվա, թե ավելի վարկաբեկվեց, բայց ասեմ, մեր եկեղեցականների մեծագույն մասը ապրում են շատ բարոյական կյանքով, շատ օրինակ հարցրեցի նախկինում ում է ներել, ում է շանս տվել այդ բոլոր մարդիկ, որ այսօր վարչապետի կողքին են հայտնվել, Կճոյանին ինչ Բենթլին է ներել, Ապորինի հարստանալ։ Վարչապետը Բենթլիից էր չէ խոսում, Ապորենի հարուստ լինելուց էր խոսում։ Ինչու է կաթողիկոսը այդ դեպքում նախկինում ներել օրինակ Սոփուշվայտ կյանքը։ Եկել են, զղջացել են, խոստովանել են, Վեհափառը իրենց ժամանակ է տվել, ներողամիտ է եղել, բարեգութել է, որովհետև բոլորը սխալներ։ Կճոյանին տեսել եք Բենթլի ունենալու, Ապորինի հարստանալու համար։ Ես չեմ տեսել։ Բայց ինչպես թույլ տվեք պատասխանի ժողովուրդ ջան, իսկ ինչպես գիտեք, որ նման բան է եղել, որ չեք տեսել։ Նայեք, քննադատություններ համացանցում եղել են, բայց Վեհափառ Հայրապետը դրանով հանդերձ իրենց պահել է։ Ինչպես Վեհափառ Հայրապետը արդարացրեց։ Եվ Վեհափառ Հայրապետը եկեղեցականների մեծ պակաս ունի։ Գիտեք, Եղեռնից առաջ ինչքան քահանա ենք ունեցել, մոտ 5000 քահանա ենք ունեցել 15 թվից առաջ։ 4000 քահանա Եղեռնի ժամանակ զոհվել են հոգևորականներ։ Արևելա Հայաստանում մոտ 700 հոգևորական է եղել առաջին հանրապետությունից առաջ։ Այսինքն խորհրդային շրջանում 700 հոգևորական է բռնադատվել եւ այսօր Հայաստանում շուրջ 250 ընդամենը հոգևորական ունենք։ Անկեղծ ասեմ, որ մենք մեծ թերություններ չենք ունենում, մարդիկ ենք բոլորս թերություններ ունենք։ Անթերի հոգևորականներ չկան։ Մեր եկեղեցում մեկն է, որ անթերի է, դա Հիսուս Քրիստոս է։ Բայց եթե մեր եկեղեցու օրինակ ամենայն հայոց կաթողիկոսը լիներ Պետրոս Առաքյալը, վարչապետը նույն հաջողությամբ իրեն պիտի ասեր մատնության գիշերը Տիրոջի 3 անգամ ուրացար։ Եթե Պողոս Առաքյալը լիներ, պիտի ասեր Անտիոքի քրիստոնյաներին հալածեցիր, հիմա էլ գնում էիր Դամասկոսին հալածեիր։ Եթե անգամ նույնիսկ Գրիգոր Լուսավորիչը լիներ Վեհափառ Հայրապետի փոխարեն, պիտի ասեր քո հայրանակը մեր հայոց Խոսրով թագավորին է սպանել։ Եվ նման հայտ պիտի ասեր եւ էլի հակաեկեղեցական պայքար տաներ։ Բայց այն մարդիկ, որոնք իրենց սկզբունքներին մանավանդ մի 2 ամիս առաջ իրենց հայտարարությանը դեմ այսօր հայտարարություն են անում, սա խոսում է հստակ այն մասին, որ իրենք ահաբեկված են, իրենց առջև դրել են ինչ-որ հարցեր, որոնցով իրենք եկեղեցում համատեղելի չեն եւ իրենք կարծում են փրկողակը վարչապետի առաջարկած այդ փրփուրներն են, որոնցից իրենք բռնվելով չեն կարողանալու փրկվել։ Որ հայտարարությունը նկատվում է իրենց ասում էր, որ հայտարարությունը նկատվում է, որը արել են հիմա դրան հակառակ։ Ժողովուրդ բազմաթիվ հայտարարություններ, սկսած իրենց աբեղաձեռնադրվելուց արված հայտարարությունը եկեղեցու հնազանդության ուխտը, աղքատության ուխտը, կուսակրոնության ուխտը ու բազում այդպիսի ուխտեր, որոնք իրենք ասել են
եւ նաեւ Մայրաթորի եպիսկոպոսները բազմաթիվ հայտարարություններ են ունեցել, այդ թվում ասենք այն ժամանակ, որ Միքայել arczepiskopos Աճապահյանը, Բագրատ arczepiskopos Գալստանյանը, Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը կալանքի մեջ չէին, իրենց կալանավորումն էլ պատահական չէ, իրենք մեր եկեղեցու են նվիրյալ եպիսկոպոսներն ու arczepiskoposներն են, որոնց նաև եպիսկոպոսների, arczepiskoposների մի մասի համար ամուր պատվար էին, նաև իշխանությունների հակաեկեղեցական բռնաճնշումներին, որ գիտենք, սա մակերեսային երևույթ չի, այս երևույթը ուղղորդվում է Էրդողանի, Ալիևի, Փաշազադեի կողմից եւ այս հակաեկեղեցական շարժման նպատակը ոչ թե եկեղեցին բարեփոխելն է, այլ եկեղեցին պառակտելն է։ Մենք շատ լավ գիտենք, որ Սփյուռքի թեմակալ առաջնորդները, եթե անգամ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում վարչապետի կողմից դրածո դրվի, կաթողիկոսը ձերբակալվի, Սփյուռքի թեմերը չեն ենթարկվի, առավել ասեմ Հայաստանում եղող քահանաների հիմնական մասը չի ենթարկվի դրածոյի որոշումներին։ Այդ թվում ես որպես եկեղեցական, եթե Մայրաթոր Սուրբ Էջմիածնում երբևիցե դրածո կլինի իշխանությունների կողմից, որևէ կերպ իրեն չենք կներեք, որևէ կերպով նման դրածոյի պատրաստ չենք ենթարկվելու, մենք Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը, Արցախի սրբավայրերի հարցը, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության Բաքվու բանտում լինելու պայմաններում խաղաղություն, անարժանապատիվ խաղաղություն երբեք չենք ուզում, պատրաստ չենք անարժանապատիվ խաղաղության եւ առավել եւս իշխանությունների հակասահմանադրական միջամտության։ Ինքը որպես շարքային հավատացյալ էր կառավարությունում այս եպիսկոպոս եւ arczepiskoposներ ընդունում, իհարկե ոչ։ Ինքը որպես շարքային հավատացյալ էր ոստիկանական ուժերով ներխուժում Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Ինքը որպես շարքային հավատացյալ է մատնիչ դավաճան Ստեփան Ասատրյանին դեռևս Հովանավանքում թույլ տալիս, որ ինքն իր ավճությամբ չներեցին այդ շանսը չտվեցին, ինչպես օրինակ մեքենաներ ունեցված իրեն տվել են այդ շանսը մեր խնդրանքից հետո, երբ որ խնդրել ենք թեմակալ առաջնորդին, այո, անձամբ ես գրավոր կերպով Սրբազան հորը խնդրել եմ, որովհետև բացի Սրբազան հոր անունը չի հիշատակելուց, նաև Վեհափառ Հայրապետի անունը չի հիշատակել, անձամբ ես եմ քահանաներից եղել մեկը, որ գրավոր կերպով Սրբազան հորը խնդրել ենք, որ իր հարցը կարգապահական ներկայացնի, Սրբազան հայրը ժամանակ է խնդրել մեզանից, ասելով, որ հանձնախումբ կձևավորի, 3 հոգևորականներ հանդիպել են իր հետ, խոսել են, բանակցել են, որպեսզի իրեն հնարավորություն տան եկեղեցի վերադառնալու, ինքը ասել է արդեն ուշ է, չեմ կարող վերադառնալ, ավել ասեմ նույն իրավիճակում է Ստեփան Ասատրյան, այսօր ինքը ազատ իրեն չի զգում, ազատ չի շփվում, իր տանը ոստիկանական հսկողություն կա, իր վրա էլ վստահաբար նյութեր ունեն, հիշում եմ դրանից դեռևս 1 ամիս երկրորդ հոգևորականի վրա մի հատ կոմպրոմատ կա, մի հատ պապ կա։ Ասենք չունեն երկրորդի վրա, փառք Աստծո չունեն։ Ասենք պատկերացրեք թեմի 19 հոգևորականի տարել են քնչական տունը խոզարկությամբ, մեր բնականից ոչ միայն իմ հեռախոս, այլ 3 համակարգիչ են տարել, 4 երեխաներից կնոջս հեռախոսներն էլ են տարել եւ թեմի հիմնական քահանաների վրա որևէ կոմպրոմատ իրենք չեն կարող գտնելու դեպքում էլ մենք առողջություն այդ կոմպրոմատները լուծելու ճանապարհը գիտենք, եթե մեր թերությունները, սխալները անհամատեղել են մեր եկեղեցական լինելուն, մենք պատրաստ ենք ցանկացած բայի եկեղեցուց դուրս գալով, եկեղեցական կարգից զրկվելով մնալ որպես շարքային հավատացյալ եւ որպես շարքային հավատացյալ լինել եկեղեցում եւ եկեղեցու կողքին։ Ես դեր վրթանեցնեմ, դեր փառենը չեմ, բայց սիրով կլսեմ, մեծ պատիվ այն դեր փառեն ասելն էլ։ Ներողություն, դեր վրթանես,